Մայրաքաղաքի գազալ ցակայաններում աշխատողները պարապուրթի են մատնված։ Մեքենաների վարորդները գալիս հարցուփորձ են անում, պատասխանն ամփոփող է՝ նորություն չկա։ 5-րդ օրն առանց գազ եւ գրկին հրատապ հարցեր։ Նույն պատկերն է հանրապետությունում գործող բոլոր 20 գազալ ցակայաններում։ Մարտի 8-ից գազի մատակարարները կանգնած են խնդրի առաջ։ Դրանից հետո մի երկու ժամ եք աշխատել, դրանից հետո սովոր գազալ ցակայանը չի աշխատում։ Աշխատողները ինձ գալիս են ու գնում։ Աշխատանք չկա։ Աշխատողները լրիվությամբ ստեղ են, անհամբեր սպասում են, ամեն մեկը նստած սպասում են, տնակ երբ հագալու, որ իրենց գործը սկսեն անեն։ Լիսկավորողները, ավագերթափոխի պետը լրիվությամբ ազնակազմով ստեղ են, ամեն մեկը սպասում է, երբ լինի, որ կարան աշխատեն։ Ու երբ հանելու է, դա չգիտենք։ Այն, որ գազի բացակայությունը մի շարք ոլորտներում առաջացրել է խնդիրներ, ակնհայտ էր առաջին օրերից։ Օմեգա տաքսի ծառայությունում վարորդները մեքենաները լիցքավորում էին բնական գազով, աշխատանքը չդադարեցնելու համար ստիպված անցել են բենզինի։ Բենզինը ես վերջին օրերս թանկացա միջև 540 դրամ է լիտրը։ Փորձում ենք տենց աշխատենք։ Փոփոխություն գների մեջ չունենք։ Աշխատում ենք նույն տարիֆով, ոնց եղել է գազով։ Սա տենց նորմալ առավոտից մինչև երեկոյան աշխատում ենք։ Մասնավոր հատվածում տաքսուվարորդները հաստատում են, բենզինի թանկացման պայմանավորված փոխվել է տաքսու սակագինը։ Դա սակայն ոչ ուղևորների սրտով է, ոչ էլ վարորդների։ Ամենահրատապ հարցերի մասին առանց մեկնաբանության։ Շատ ազդալ։ Չերիշուր ազդալը վիճ դա մի խրեք։ Որովհետև քաղաքը մքշմուկ լախումում է բենզինը։ Բայց դե գազով վեճլի էլ է, նորմալ էլ է։ Շատ է դժեր։ Ինչու՞ ես ինձ կնելու առանց գազվերինի ոչ։ Դե 600 դրամ էլ է մինիմալը, սարքանք 700 դրամ։ Կլենտը խոսում է, ճամ ավեր նստի, ասում ենք, որ դրություն ուստի է, բենզինավան կշում։ Շատ է ազդան։ Իհարկե, համ պասաժիրն են չեն նստում, ոզիմ չեն, թանգյա, ուրասցեք չտամ։ Դենց էլ մզել չցեք տամ։ Ախրի վեր նստողը նիմ ու կգտրնան գործրած։ Պիտի կշինք, պիտի գործ անենք, ինչ անենք։ Ժողովուրդ են անհրաժեշտ է, չէ, տաքսի առանց քաղաքը պատար մեծ խնդիրն է առաջացնում։ Սա բնակավարներին ազդալ է գազը, մենակ տաքսիներին չի։ Եթե հազնվինք, ասին գազը կավեջ բենզինի թանգյա գործ չանինք, դիտերնալ չի։ Շատ մեծ դժվարություն է, որ հիմա Ստեփանակերտում գազ չկա։ Ահա որ մեծ դժվարություն է, էլի բարորդների համար բենզինով ենք ստիպված քշում, դա էլ բնականաբար շատ վատ է, էլի այս պայդրությամբ։ Մի շապատվակտրվածքով կարող եմ ասել, որ հա դա երևի թանկացել է 570, նոր եմ նայում, արդեն 570 դրամ է։ Բենզինը գինը մեր մոտ նույնն է մնացել, հաճախորդներն են շատացել ուտում։ Արցախում գործող 30 բենզալցակայաներից 14-ն աշխատում են Ստեփանակերտում, եւս 29 դիզվառելիքի լիցքավորման կետ է գործում։ Դատարկ գազալցակայանների ֆոնին ծանրաբեռնված են աշխատում բենզալցակայանները։ Անիա Վանեսյան, Տիգրան Սարգսյան, Օրլրատվական,